Աստուծո հավիդենական ծրագիրը Եփեսացիս թուղթը մեր նյութն է, մեր սերդողության նյութը եւ երկրորդ մասը, որ Աստված մեզ գանչում է ապրելու սրբության մեջ։ Սկսանք նշմարելով Հիսուսի աշակերտի 9 հատկանիշներ, դեսանք 6 հատկանիշներ, անցյալները, հիմա պիտի շարունակենք 7-րդ հատկանիշը, Հիսուսի աշակերտին 7-րդ հատկանիշը։ Եվ պիտի գարտանք Եփեսացիս 5-րդ գլուխ 3-րդ համարեն մինչև 6-րդ համարը։ Այսպես կսե Պողոս առաքյալ, բայց պոռնոգություն եւ ամեն բղծություն կամ ակահություն թող չանվանվի ցեզանում, ինչպես սուրբերին գվայելի, եւ կարշություն կամ հիմար խոսքեր կամ խեղդագադագություն, որ չեն վայելում, այլ մանավանդ զոհություն, քոհություն, որովհետև սա գիտենք, որ ոչ մի բորնիկ կամ բիղծ կամ ակահ, որ գրաբաշտ է, ժառանգություն չունի Քրիստոսի եւ Աստուծո արքայությունում։ Ոչ ոք թող չխաբե ցեզ տադարք խոսքերով, որովհետև այս պատճառով էլ Աստուծո պարգությունը գալիս է անհնազանդության որդիների վրա։ Այս է Քրիստոսի աշակերտին 7-րդ հատկանիշը, ապրում է անարատ եւ սուրբ սերական կյանք, սուրբ սերական կյանք։ Սերական մեղքը շատ ընդարձակված մեղք մնե մարդկության մեջ, շատ անգամ քախնի կերպով, ուրիշ անգամ բաց կերպով։ Եվ Աստծո խոսքին մեջ գլխավոր մեղքերուն մեջ կնշվի։ Եվ այս մեղքը անձը գործանե, նաև ընտանիքը, զույգը, դեր եւ դիգին։ Մենք ապրենք երկրի մեջ, որ ինքսինքը քրիստոնյա գանվան է, բայց շատ անկիդություն կա այս նյութին շուրջը։ Աստված իբր ստեղծիչ, ամեն բաներու ստեղծիչը եւ մարդկության ստեղծիչը, ինքն է, միայն ինքը ունի իշխանություն ըստելու ինչ է շիդակ եւ ինչ է սխալ այս նյութին շուրջը։ Միայն ինքը իրավասու է օրենք սահմանել բարոյականության վերաբերյալ։ Նաև Աստված ինչպես սեր է եւ իմաստությամբ մեծ է, իր պատվիրանքներով միջոցով մեզի գխրադե, գուղե, գարաչնորդե, բոլոր անձերուն, բոլոր ասկերուն, որ իր գամքին համեմատ ընտանանք այս նյութին շուրջը, եւ ասիգա մեզ իբր անձ, իբր ընտանիք գաբահովե, գբահբանե։ Մենք Հիսուսի աշակերտ լալով մեր հինգյանքը մեկտիցը կեցինք, Աստված մեր անցյալ մեղքերը ներեց, մեզ մաքրեց, նոր սիրտ տվավ, նոր միտք, նոր հասկացողություն, որ հիմա Աստծո գամքին համեմատ ընտանանք
մասնավորապես այս նյութին շուրջը եւ պետք է հաստատ համոզումներ ունենանք, որ ընտանանք սրբության այս սեռական վայրին մեջ։ Մենք ծննդոց գլխին մեջ կգտնենք առաջին գլուխ, ծննդոց առաջին գլուխ 27-րդ համար եւ 28-րդ Աստված կհաստատե իր օրենքը ամուսնության եւ սեռական հարաբերության մասին։ Գսե եւ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, որու եկ ներողություն, արու եւ եկ ստեղծեց նրանց, արու եւ եկ ստեղծեց նրանց, եւ Աստված օրհնեց նրանց, աջեք եւ շատացեք։ Նաեւ ծննդոց 2:24-ին այսպես կսե. սրա համար մարդը գտողնի իր մայրը եւ իր հայրը եւ իր մայրը եւ գահարի իր գնոջը եւ մեկ մարմին գլինեն։ Այս համարներուն մեջ մենք գտնենք հիմնական Աստուծո օրենքները, պատվիրանքները պարոյության եւ սեռական հարաբերության համար, բոլոր մարդկության համար։ Եվ կնշմարենք մի քանի բաներ այս համարներում մեջ։ Առաջինը, որ սեռական հարաբերությունը Աստված հաստատեց եւ ստեղծեց։ Եվ ինչպես բոլոր ինչ որ Աստված ստեղծեց, սեռական հարաբերությունը մաքուր է եւ վայելի է, բայց ամուսնության մեջ։ Սեռական հարաբերությունը Աստված հաստատեց միայն այն մարդը եւ գինը, որ իրարու հետ գամուսնանան, միայն այն ամուսնության մեջը գրնա գոյություն ունենալ այս սեռական հարաբերությունը Աստուծո գամքին եւ օրենքին համեմատ։ Ամուսնության մեջ սեռական հարաբերությունը օրինական եւ պատվավոր է Աստծո խոսքին համեմատ։ Այս է Աստծո գամքը։ Եվ պետք է այս սեռական հարաբերությունը մեղսալից ցանկութներեն ազատ եւ մաքուր բահել։ Ոյևէ բղծութն է։ Այս միությունը արու եւ եկ մեկ մարմին լալով անկագդելի գաբ է, այսինքն երկուքը մեկ կդառնան մինչև իմա։ Այս գաբը հաստատուն է, որովհետև Աստված գահայդարարե զանոնք մեկ մարմին։ Հետևաբար ոևէ անձ կամ մարդկային օրենք արտոնություն չունի, իշխանություն չունի այս գաբը չեզոքացնելու, բաժանելու ոևէ ամուսնություն։ Հիսուսի խոսքերու համեմատ այն անձը, որ դիվորսն է եւ իր գինը իր կովեն դուրս ուղարկե եւ ուրիշին հետ ամուսնանա, Հիսուսին ըսածին համեմատ շնություն գործե։ Եվ նաեւ այն անձը, որ ամուսնանում է ամուսնալուծված մեկին հետ, նույնպես շնություն գործե։ Այսինքն
divorce եւ նորեն ամուսնանալը ովևէ Աստծո գամքին համեմատ չէ, ընտանարագը բոլորովին հագարակ է Աստծո գամքին։ Չորրորդ, ովևէ անց միայնակ է, որ միայնակ է այրի բաժանված կամ դիվորս եղած, չի կարող սեռական հարաբերություն ունենալ ովևէ մեկի հետ։ Ուրեմն ովևէ սեռական հարաբերություն, եթե մեկը մինակ է, Աստծո գամքին հագարակ է։ Եթե երկու միայնակ անձեր սեռական հարաբերություն ունենան, Սուրբ Գիրքը անոր կգոչե բորնգություն։ Եթե մեկ ամուսնացած անձը ուրիշի հետ սեռական հարաբերություն ունենա, անոր Սուրբ Գիրքը կգոչե շնություն։ Եվ այստեղ շատ հստակ է Աստծո խոսքը, Պողոս առաքյալ գսե ոչ մի բորնիկ կամ բիղձ կամ ակահ, որ գրաբաստ է, ժառանգություն չունի Քրիստոսի եւ Աստծո արքայությունում, որովհետեւ այս բաճարով էլ Աստծո փարգությունը գալիս է անհնազանդության որդիներու վրա։ Աստծո խոսքը նույնիսկ շատ բաց եւ հստակ կերպով գահստադե, որ միասեռականությունը, հոմոսեքսուալիզմը բոլոր Աստծո գամքին հագարակ է։ Աստված ստեղծեց արու եւ էգ, եւ ամուսնությունը միայն պետք է լա մարդումը եւ գնոջը հետ, մարդը գնոջի հետ, մի դղա մարդու եւ մի գնոջ միջև, երբեք նույն մարդկանց, սերի մարդկանց միջև։ Աստծո խոսքը այսպես կսե, եւ արուի հետ, գնգա հետ բարգելու բես չբարգես, բղձություն է այդ։ Ասիկա գսե Ղևտացոց 18-րդ գլուխ 22-րդ համարի մեջ։ Ինչպես պետք է ապրենք սեռական սրբության մեջ, ինչպես պետք է ընտանանք այս նյութին շուրջ, այս նյութին հանդեպ։ Պետք է միշտ Քրիստոսի իշխանության տակ ընտանանք, հնազանդենք իր բարդվիրանքները եւ հավատարմությամբ բահենք Աստծո խոսքը։ Պետք է միշտ Սուրբ Հոգիով լեցուն կյանք ապրենք, որ փորձությունը մեզ չի հաղթե, զգուշանանք։ Նաև Աստծո խոսքը մեզի գսե, որ պախինք բորնգությունեն եւ այն բարականեր, այն վիճակները, որ մեզի գրնան փորձության դանիլ, ուշադրություն ունենք, ինչ որ հերացուցակեն գտեսնենք, վիդեոներով, ֆիլմերով գտեսնենք, շատ դեսարաններ կան, որ Աստծո գամքին հագարակ են, որ բղձություն են, պետք է հերանանք ովևէ այնպիսի բաներ է։ Նաև բարգես կերպով պետք է հագնենք, որ ուրիշներուն չի պորպոքենք։ Ուշադրություն ունենք, որ մեր մտածումը, մեր խոսակցումը մաքուր լան, այս նյութերու շուրջ գադակ
եւ բատմություններ, բիղծ բատմությունները մեր պերանեն թող հերանան, թող չանվանվի ծեզանում, ինչպես սուրպերին գվայել է գսե Բողոս Արաքյալ։ Միշտ լուսո մեջ կալենք, անգեղծ լանք, թափանցիկ գյանք ապրինք, եթե փորձություն ունենք, ուրիշին, ուրիշ եղբայրի օգնություն խնդրենք, աղոթք խնդրենք, եթե մեղք գործեցինք, նախընտրելի է որ խոստովանենք, ճշմարտությունը ասենք եւ այսպես խոստովանելով մեր սրտերը, մեր վարմունքը մաքրենք։ Եթե ամուսնացած ենք, շատ կարևոր է որ մեր գնոջը հետ կամ ամուսինին հետ թափանցիկ լանք, ամեն բան խոստովանենք եւ ճշմարտությունը ասենք։ Եվ ամեն բաներու վրա վստահենք անոր որ կարող է անարատ բահել մեզ անգեղս գանկնեցնելու իր պարքի առաջ ամպից ծնծությունով։ Աստված զորավոր է որ մեզ բահե սրբության մեջ աշնուտին շուրջ։ Շատ լավ, անցնենք 8-րդ հատկանիշը, Հիսուսի աշակերտի 8-րդ հատկանիշը։ Այս է, վարվում է ինչպես լույսի որդի, այս է 8-րդ հատկանիշը, վարվում է ինչպես լույսի որդի։ Գարտանք մի քանի համարներ, այսպես կսե, Եփեսացիս 5, 7-րդ համարեն մինչև 14-ը։ Ուրեմն մասնագից մի եղեք նրանց, վասնզի ժամանակ խավար էիք, իսկ հիմա լույս եք դիրոջ մեջ, լույսի որդիների բես քնացեք, որովհետև հոգու բդուղը ամեն բարությունով է, եւ արդարությունով, եւ ճշմարտությունով։ Փորձեցեք թե ինչ է հաջո դիրոջը, եւ մասնագից մի եղեք խավարի անբդուղ գործերին, այլ մանավանդ հանդիմանեցեք, որովհետև նրանց միջում ձածուկ գործվածները խոսքով ասելն է ամոթ է, բայց ամեն բան լուսից հանդիմանված հայտնի է լինում։ Վասնզի ամեն բան, որ հայտնի է լինում լույս է։ Սրա համար էլ ասում է, վեր գաց, ով քնած եւ վեր գանքնիր մերելներից եւ Քրիստոսը գլուսավորի քեզ։ Փառք Տերոջ։ Հիմա մենք լույս ենք, ինչ սկանչելի խոսք։ Առաջ խավար էինք, բայց հիմա մեր անձը փոխվեցավ, մեր էությունը փոխվեցավ։ Առաջ խավար էինք, հիմա լույս ենք։ Ոչ թե միայն լուսո մեջ կգալենք, մենք հիմա լույս ենք Քրիստոսով։ Փառքը լա Տերոջ։ Մեր հին բնավորությունը խավար էր, մեղք էր, սդախոսություն էր, բայց հիմա մեծ փոփոխություն, մեծ հրաշք, հիմա Աստված մեզ փոխեց եւ հիմա լույս ենք Տերոջմով։ Հիսուս այս աշխարհի լույսն է։ Ուրեմն մենք ալ Հիսուսի հետ մեկ լինելով այս աշխարհի լույս դարձանք։ Մենք ալ լույս ենք այս խավար աշխարհի մեջ։ Բայց պետք է գիտնանք, որ ամեն մեծ
առանձնաշնորհում նաև կնշանակե մեծ պատասխանատվություն։ Հիմա մեր պատասխանատվությունը այս է, պետք է լուսո որդիների պես կալենք։ Աստված լույս է եւ իր մեջը ովևէ խավար չկա։ Հիմա մենք ունենք Աստուծո բնավորությունը, Աստուծո բնությունը, մենք լույս ենք եւ լույսի որդիներու պես պետք է ընտանանք։ Ասիկա կնշանակե, որ պետք է մաքուր եւ տապանցիկ անգերս կյանքեր ապրենք, ոչ ովևէ մեր կյանքին մեջ ամոթանալի բաներ, քախտնի բաներ պետք է ունենանք, տապանցիկ, պայծ, բարձ եւ անգերս կյանք պետք է ունենանք։ Եվ նաև եթե մենք լույս ենք, չենք կրնար մեր լույսը բահել սնդուկի դագը, պետք է ամենուն լուսավորենք մեր լույսով եւ այսպես աշխարհի մեջ լույս դառնանք։ Հիմա այստեղ գսե, որովհետև հոգու բդուղը ամեն բարությունով է եւ արդարությունով եւ ճշմարտությունով։ Հետաքրքրական է, որ հին քրապարներու մեջ հոգու բդուղը չսեր, գսե լուսո բդուղը ամեն բարությունով է եւ արդարությունով եւ ճշմարտությունով։ Այս երեք հատկանիշները բարություն, արդարություն եւ ճշմարտություն լուսո բդուղն է։ Ինչպես պետք է ընտանանք, փորձեցեք գսե թե ինչ է հաջո դիրոջը, որ մենք լուսո մեջ ընտանանք, միշտ պետք է այս հարցումները ընենք մեզի, մեզի։ 4 հարցումներ։ Առաջինը, արդյոք վարմունք ենք բոլորի հետ բարությունով, արդյոք գործում ենք բոլորի հետ արդարությամբ, այնինչ որ ասում ենք ճշմարտություն է, եւ ասում ինչ ասում կամ անում ենք հաջո է դիրոջը, ուրեմն պետք է մենք այս բաները հարցնենք, որ այսպես հասկանանք ինչ կնշանակե լուսո մեջ կալել։ Մեր վարմունքը բարությունով է, արդարությունով, ճշմարտությունով, ինչ որ ասինք, ինչ որ ռինք ճշմարտություն է, մեր վարմունքը հաջելի է դիրոջ, եթե մեր պատասխանը այո է, ուրեմն գրնանք ասել, որ լուսո մեջ գկալենք։ Եվ այս հարցումները հաճախ պետք է անենք, որ այսպես լավ ուղղություն ունենանք մեր կյանքին համար։ Բայց նաև այստեղ գսե Պողոս առաքյալ, ինչ է մեր պատասխանատվությունը այս աշխարհի մեջ, գսե այսպես. չի մասնակցիլ խավարի անբդուղ գործերին։ Այս համարը մեզի չսեր, որ պետք է մեղավորներուն հետ հերու մնանք, պետք է մեղավորներուն մոտենանք,
իրենց սիրենք, ծարայենք, հարգենք, բայց այստեղ գսե չի մասնակցիլ խավարի անբդուղ գործերին։ Այսինքն մենք մեղավորը գսիրենք, բայց մեղքը չենք սիրեր։ Մեղավորին գրնանք օգնել, կարոզել, ծարայել, բայց չենք մասնակցիր իրեն մեղքով, մեղքին։ Նաև գսե հանդիմանել նրանց մեղավոր գործերը։ Այո, Աստծո գամքին ամեմատ Սուրբ Հոգին առաջնորդությամբ մենք կրնանք, երբ մեղավորը տեսնանք, որ մեղքը գործե, սիրով, հարկանքով, բայց ճշմարտությամբ հանդիմանել, ինչպես Հիսուս ըրավ, որ այն գինը, որ շնության մեջը գտնվեցավ, իրեն ասավ, ես քեզի չեմ տադաբարդել, բայց գնա եւ այլ մեղք մի գործեր։ Ուրեմն իրեն սխալը ցուցուց, նույնիսկ ըրավ սամարացի գնոջ հետ, եւ պետք է մենք այսպես հանդիմանենք մեղավորին վատ գործերը։ Եվ նաև գսե գյանքի գոչել նրանց, որ մեղքերու մեջ մերած են։ Այս է մեր առաքելությունը այս աշխարհի մեջ։ Պետք է մեղավորները ապաշխարության գանչենք, գյանքի գանչենք, իրենք քնացած են, մերած են, դեղյակ չեն իրենց վիճակին, հոգևոր վիճակին, Աստված կուզե մեր բերանը կործածել, որ իրենց ավետարանը հաղորդենք եւ իրենց կյանքի գանչենք։ Շարունակենք 15-րդ եւ 15-րդ, 16-րդ եւ 17-րդ համարները։ Այսպես կսե Պողոս առաքյալ. Արթնայեցեք, թե ինչպես զգուշությամբ վարվեք, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ, քնեցեք ժամանակը, որ օրերը չար են, նրա համար մի եղեք անմիտ, այլ իմացեք, թե ինչ է Տիրոջը գամքը։ Պետք է իմաստությամբ քայլենք, որ մեր առաքելությունը լավ գադարենք այս աշխարհի մեջ։ Ինչ է նշանակում իմաստուն քայլել։ Այստեղ գսե զգուշությամբ վարվեք, քանզի օրերը չար են, ուշադրությամբ, իմաստությամբ, նաև գսե քնեցեք ժամանակը, ժամանակը օգտագործեք, յուրաքանչյուր առիթ պետք է օգտագործենք, որ ավետարանը քարոզենք, գործվածները փրկենք Աստուծո միջոցով։ Կյանքը գարջ է, ամիսները, օրերը, ամիսները, դարիները գանցնին, գտրին, ժամանակը դժվար է, ժամանակները դժվար են, ուրեմն պետք է գիտնանք, որ մեր տշնամին սատանան չի քնանար։ Մենք կալ արթուն պետք է ելնանք, պետք է ժամանակը օգտագործենք, ամեն ժամանակ պետք է պատրաստ լինենք, որ հաղորդենք ավետարանը ուրիշներուն, պետք է ժամանակը այսպես օգտագործենք։ Եվ գսե այլ իմացեք, թե ինչ է Տիրոջը գամքը։ Յուրաքանչյուր օր պետք է Աստծո գամքին համեմատ ապրենք։
պետք է հարցնենք այս է Աստուծո կամքը իմ կյանքիս համար, ով դեր ինչ կուզես, որ ես անեմ, ասեմ, ուր կուզես, որ քեզ ծառայեմ, պետք է Աստուծո իմաստություն խնդրենք, ամեն բարակայի մեջ, ամեն արիտի մեջ, ամեն որոշումի առջև Աստուծո կամքը պետք է փնտրենք, իր իմաստությունը պետք է խնդրենք։ Եվ այսպես իմաստուն օրեր պետք է իմաստությամբ անցնենք մեր օրերը։ Վերջապես հասանք վերջին հատկանիշը, պիտի գարտանք Եփեսացիս 5:18 մինչև 20-րդ համարը, այսպես կսե. Եվ մի արպենակ քինով, որ նրանում անառագություն գա, այլ լցվեք հոգով, խոսելով ծեր մեջ սաղմոսներով և օրհնություններով և հոգևոր երգերով, երկեցեք և սաղմոսեցեք ծեր սրտերում Տիրոջը, ամեն ժամանակ, ամեն բանի համար գոհացեք Աստվածանից և Հորից մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Այս է 9-րդ և վերջին հատկանիշը, որ կնշենք այս գլուխներում մեջ։ Ապրում Քրիստոսի աշակերտը ապրում է լցված Սուրբ Հոգով։ Ապրում է լցված Սուրբ Հոգով։ Առաջին նախատասությունը այս է, և մի արպենակ քինով, որ նրանում անառագություն գա։ Այս խոսքը բարը անառագություն հունարեն ասոտիա է և կնշանակե անզսպելի կամ անգարավարելի բանը։ Այսպես քինին երբ շատ խմես, անզսպելի կդարձնե քու անձդ և քու իշխանությունը կգործընծնես, շուրջգալությունը կգործընծնես, որչափ անձեր, ընտանիքներ գործանված են ալկոհոլի պատճառով և ասիգա ցավ, աղքատություն, գրիվ և գործանում կհարաճացնե։ Աստված մեզ ստեղծեց իր նմանությամբ, իր պատկերին, մեզի պատվավոր դարձուց, իրեն պես ստեղծելով, մեզի տվավ իմաստություն, խելք, մեզի երավ, որ իր Սուրբ Հոգիով լեցվինք և հոգիով շարժինք, ոչ թե քինովությամբ, քինովի, ալկոհոլի իշխանության տակը մնանք։ Չի վայել էր Հիսուսի աշակերտը, որ քինիով քինովնա, ալկոհոլով քինովնա։ Ընդհակառակը, այլ լցվեք հոգով։ Այս է Աստուծո պատվիրանքը, այս է գլխավոր պատվիրանքը այս համարներուն մեջ, որ Աստծո զավակը միշտ Սուրբ Հոգին լեցունությունը ունենա։ Միայն սկիզբը Սուրբ Հոգին մգրդությունը ստանալ չէ, ամեն օր պետք է հոգիով լեցվինք, ամեն օր հոգիով պետք է կալենք, ամեն օր պետք է Սուրբ Հոգին նորոգվի մեր կյանքին մեջը միշտ և դևական
գերբով պետք է Սուրբ Հոգին լեցունությունը ստանանք։ Ինչպես կրնանք մենք Սուրբ Հոգիով լեցվիլ։ Այստեղ առաքյալը կբացատրե բարձրապես, շատ դժվար չէ։ Այստեղ այս է բացատրությունը։ Սուրբ Հոգիով լցվեցեք, խոսելով ձեր մեջ սաղմոսներով և օրհնություններով և հոգևոր երգերով, լցվեցեք հոգով խոսելով։ Ուրեմն պետք է ձեր մեջ եղբայրներով հարաբերություն ունենանք, հաղորդակցություն ունենանք և միասին լանք, երգենք, սաղմոսներ, երգեր, ինչ սքանչելի սաղմոսներ կան, ինչ հիանալի երգեր կան։ Բարապ չանցնենք մեր ժամանակները, երբ իրարու հետ միանանք, երգենք, սաղմոսներ ասենք, հոգևոր երգեր երգենք, և այսպես Սուրբ Հոգին պիտի փորփոքի, պիտի լեցնե մեր սրտերը և պիտի մեզ նորոգե։ Նաև գսե այս համարներուն մեջ երգեցեք սաղմոսներ ձեր սրտերում Տիրոջը։ Միշտ եղբայրներու հետ չենք, միշտ հարաբերության մեջ չենք ուրիշներուն հետ, երբ առանցին լանք, մեր սրտին մեջնալ պետք է երգենք, միշտ երգը պետք է գոյություն ունենա քու սրտիդ մեջը, միշտ պարապանություն, միշտ Աստծո պետք է գոհություն արտահայտենք մեր առօրյա կյանքին մեջը, միշտ ալելույաներ, փառք Տիրոջներ եւ պետք է միշտ լա մեր սրտերում մեջ։ Երբեմն կրնանք արտահայտել բերանով, բայց երբեմն ժամանակներ կան, որ լավ չէ, որ բերանով արտահայտենք, բայց մեր սրտին մեջը միշտ պետք է երգը ունենանք, պարապանություն ունենանք, ճշմարտություն խոստովանենք եւ հրճագենք, մեր սրտերում մեջ միշտ արթուն պետք է լանք եւ Աստծո պետք է փառավորվենք։ Եվ նաև այստեղ գսե, ինչ սքանչելի, ամեն ժամանակ, ամեն բանի համար գոհացեք Աստվածանից և Հորից մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն ժամանակ, ամեն բանի համար գոհացեք։ Ինչ սքանչելի ասիգա, գոհություն հայտնել Աստուծո ամեն ժամանակ, ամեն բանի համար։ Շատ անգամ առօրյա կյանքին մեջը վատ փորձառություններ կունենանք, չեմ ասել մեղք, բայց դժվարություն, անհաջողություն, ինչ պիտի ունենք։ Այն ադեն պիտի դրդուն չնենք, պիտի անիծենք, պիտի պարգանանք, ոչ, եթե անիգա անենք, Սուրբ Հոգին մեր մեջ գմարի, բայց ամեն բանի մեջ, ամեն բանի համար, Աստծո փառք տանք, եթե բանը հագարակ եղավ, Աստծո փառք տուր, եթե սխալ բանը վադահեցավ, Աստծո փառք տուր, եթե անհաջող եղար, բանի մեջ, բանի համար, Աստծո փառք տուր, միշտ ամեն բանի համար, ամեն ժամանակ Աստծո փառք տանք, այս է գաղտնիքը, որ Սուրբ Հոգին միշտ մեր կյանքին մեջ լա լեցուն, մեր կյանքը լեցուն Սուրբ Հոգին համար։
Պարապանությունը միայն ժողովներուն համար չէ, պարապանությունը, քոհությունը, երկեցողությունը պետք է միշտ մեր առօրյա կյանքին մեջ ըլլա։ Անոր շատ բարձ է Բողոսին խրադը եւ պատվիրանքը այս է. լցվեք հոգով, խոսելով ձեր մեջ սաղմոսներով եւ օրնություններով եւ հոգեվոր երգերով, երգեցեք եւ սաղմոսեցեք ձեր սրտերում Տիրոջը ամեն ժամանակ, ամեն բանի համար եւ Սուրբ Օքին քեդիվես բիդ հոսի քու կյանքիդ մեջ, քու սրտիդ մեջ, քեդերուբես բիդ պխի եւ բիդի հոսի եւ քու կյանքդ բիդի դառնա հաղթական կյանքը եւ միշտ Աստծո բիդի բարավորես։ Ալելույա, փառք լա մեր սիրելի Տիրոջը։ Ամեն։